Շամպանիա ի՞նչ դնենք սեղանը, ոսկոր չեմ դնելու սեղանին։ Ու ի՞նչ։ Բազուկի սալատ։ Ուրեմն ձերս արա, ի՞նչ բազուկի։ Բազուկի սալատը ի՞նչ կապ ունի Շան հետ։ Ո՞ս։ Բազուկի սալատ։ Ի՞նչ բազուկի սալատ։ Դե այդ մեկը ոչ մեկ չի ուտում, մնում է հնանում, ոչ էս թափելու, կտա Շանը։ Ես ուտեք պես չեմ մտածում, ուտեք ես շատ, ես շատ սիրում եմ բազուկի սալատ, ինչ ես տենց ասում չեմ ասկանում։ Ել ավդ է բազուկի սալատ։ Ես շատ շատ եմ սիրում բազուկի սալատ։ Մետանեց ուտովր է, ես սիրում եմ բազուկի սալատ։ Ես սիրում եմ բազուկի սալատ։